Բարևձեզարդ նյուզայեմի ուղիղ եթերում կարևոր լուրերն են տաղավարում Նանե Արզումանյանն է։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Մանրամասները տեսանյութում։ Արարատ նյուզ լրատվական Նանե Իսրայելյան։ Արարատ նյուզ լրատվական Նանե Իսրայելյան, պարոն Փաշինյան, քանի որ որոշ ընդդիմադիր լրատվամիջոցներ բողոքներ ունեն, որ քանակի պատճառով իրենց բախտ չի վիճակվել այսօր այստեղ լինելու, ես մի փոքր օգնություն ցույց կտամ նրանց, փորձել եմ իրավիճակին նայել իրենց աչքերով և ինձ մոտ հետևյալ հարցն է առաջացել. Ըստ մեր գործընկերների, ընդդիմադիր գործընկերների, այն ամենը, ինչ տեղի է ունենում մեր երկրում վերջին տարիների ընթացքում, մեկ անձի պատճառով է. Պարոն Փաշինյան, ընդդիմությունը ձեզ մեղադրում է հետևյալի մեջ. Պատերազմ, շրջափակված Արցախ, հարձակումներ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, օկուպացված հայկական տարածքներ, զոհեր, անհայտ կորածներ, արտաքին մարտահրավերներ ու սպառնալիքներ. Մեր ընդդիմադիր գործընկերները այս ամենը պայմանավորում են ձեր անձով, պատճառաբանում են, թե դուք եք իշխանության դրա համար այս ամենը կատարվում։ Սակայն սրան զուգահեռ ընդդիմությունը դեմ է արտաքին հետախուզության ծառայության ստեղծմանը, որը շատ տարօրինակ է, բայց այս հարցերի պատասխանները շատ ավելի տեսանելի կարող է դարձնել։ Կխնդրեի այս երկու իրար հակասող իրողությունները փորձեք վերլուծել։ Դե գիտեք, ես ձեզ անկեղծ ասեմ, ցանկացած բանի պատասխանատուն ի վերջո երկրի իշխանությունն է և երկրի գործադիր իշխանության առաջին դեմքը, ինքը որպես քաղաքական պնդում, ես այդ պնդումը բնական եմ համարում և պարզա, որ ամեն ինչ ինչ բոլոր այն լավ բաներն էլ, բարեփոխումներն էլ, ձախողումներն էլ, դա ինչի պատասխանատուն բնականաբար ես եմ, և ես նաև ուզում եմ բոլորիդ ուշադրություն հրավիրեմ այն փաստի վրա, որ երբեք չեմ խուսափել այդ քաղաքական պատասխանատվությունը կրելուց և այդ քաղաքական պատասխանատվության նաև արտացոլում էր, որ 2021 թվականին ես հրաժարական տվեցի, որպեսզի Հայաստանում տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Շնորհակալ եմ հարցի համար, ես ուզում եմ առաջ բերել ձեր հարցի մի նախադասություն և պատասխանը սկսել այդտեղից, Ադրբեջանը այլ բան է ուզում։ Ես հիմա այս համատեքստում կանեմ մի շարք հայտարարություններ, որոնք սուր կլինեն, բայց ես կուզենայի, որ մենք այդ սուր հայտարարություններին վերաբերվենք աշխատանքային տրամաբանության մեջ, գուցե մի քիչ էլ ես դիտավորյալ ավելի կսրեմ, որպեսզի հարցի համատեքստը լինի ավելի հասկանալի։ Օրինակ, ինչ է ուզում Ադրբեջանը, երբ որ դուք ասցիք, այլ բան է ուզում, օրինակ, կա տեսակետ, որ Ադրբեջանը ուզում է վերացնել հայկական պետությունը։ Նման տեսակետ ունեցողների հայտարարությունները մեր կապարանոց համարվել չեն կարող, որովհետև դուք տեսնում եք, թե ինչ խոսույթ է զարգացնում Ադրբեջանը, մասնավորապես ինչ-որ կազմակերպություններ, նախաձեռնություններ, չակերտավոր պատմական փաստեր և այլն, և այդպես շարունակ։ Ես հետևյալը կասեմ, որ այնտեղ կա պայմանավորվածության արձանագրում, որ Հայաստանը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմաթի հռչակագրի հիման վրա, և բայց մեր մտահոգությունը այն է, որ Ադրբեջանի նախագահը վերջին շրջանում անդադար ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ենթադրում եմ հղվելով Պրագայի փաստաթղթին, բայց չի ասում, որ Ադրբեջանն էլ ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եվ այստեղ ավելի կարևոր է նախ այդ հարցում պարզաբանում մտցնել, Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը,
Եթե այո, Հայաստանի Հանրապետությունը ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մնացած հատվածների վերաբերյալ Ղարաբաղի հարցի կարգավորման բանաձևերի մասին ես խոսել եմ 2022 թվականի ապրիլի 13-ին ազգային ժողովում ունեցած իմ ելույթում եւ մնացած հրապարակային ելույթներում։ Հապկ նարձագանքեր է Փաշինյանի զորավարժությունների վերաբերյալ հայտարարությանը։ Հապկ Միացյալ Շտաբի մամուլի քարտուղար Վլադիսլավ Չեգրիկովիչը հայտնել է, որ շտաբը դիտարկում է 2023 թվականին Հապկ խաղապահ ուժերի հետ համատեղ զորավարժությունները, ոչ թե Հայաստանի տարածքում, այլ կազմակերպության անդամ այլ երկրներում անցկացնելու տարբերակներ։ Նա պարզաբանել է, որ Միացյալ Շտաբի դրամադրության տակ է հայտնվել Հայաստանի Պաշտպանության նախարարության տեղեկությունն այն մասին, որ 2023 թվականին Հապկ խաղապահ ուժերի հետ Հայաստանի տարածքում զորավարժություններ անցկացնելը նպատակահարմար չէ։ Հապկի Միացյալ Շտաբը ներկայումս մշակում է առաջարկներ Հապկ անդամ այլ պետությունների տարածքում նման զորավարժությունների անցկացման հնարավորության վերաբերյալ և հստակեցնում է 2023 թվականին Հապկ հավաքական անվտանգության համակարգի հրամանատար վերահսկիչ մարմինների և ուժերի ու միջոցների համատեղ վերապատրաստման ծրագիրը, ասել է Շչեգրիկովիչը։ 21-ամյա երիտասարդ է կորել, մանրամասները տեսանյութում։ Ոստիկանության կոտայքի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 2001 թվականին ծնված Ռոման Բաբայանը։ Նա հունվարի 2-ին տանից դուրս է եկել եւ չի վերադարձել։ Ռոման Բաբայանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կոտայքի կամ մոտակա բաժին, զանգահարել 102 հեռախոսահամարով։ Պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին, զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ներկայացնեմ եղանակն առաջիկա օրերին։ Հիդրոթերևութաբանության և մոնիթորինգի կենտրոնից հայտնում են, որ Երևանում հունվարի 10-ից 3-ը, 11-ին և 15-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Արարատ Նյուզ ԵՄ-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեցնան է Արզումանյանը։ Խաղաղություն մեր երկրին։